Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Ոմքի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Հիսուսը ներեց մեզ մեր բոլոր մեղքերը, անցյալ, ներկա եւ նույնիսկ ապագա։ Ես ճանաչեցի Բարի լուրը Էնդրյուի միջոցով։ Նրա ուսուցումների շնորհիվ ես սկսեցի ավելի լավ հասկանալ Աստվածաշունչը։ Հիսուսը ներել է մեզ մեկ անգամ բոլոր մեղքերի համար։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման ուրբաթ օրվա թողարկում։ Այսօր ես շարունակում եմ սովորեցնել մի թեմայի շուրջ, որն անվանել եմ հաստատուն հիմք։ Նույն վերնագրով ունեմ նաև նոր գիրք, որը շատ զորավոր է։ Այն բաները, որոնք ես կիսում եմ ձեզ հետ, հիմք են, ու այս ամբողջ շաբաթ ես խոսում եի այն մասին, թե որքան կարևոր է Աստծո խոսքը ձեր հոգևոր կյանքի համար։ Եվ ոչ միայն հոգևոր, այլև ֆիզիկական, ֆինանսական, հուզական և փոխհարաբերությունների ոլորտի համար։ Աստծո խոսքը գործ ունի յուրաքանչյուր բնագավառի հետ։ Այն ամենը, ինչի կարիքն ունեք, գտնվում է Աստծո խոսքի մեջ։ Ես գիտեմ, որ մեծ մասամբ մարդիկ չեն հավատում դրան, և դա է պատճառը, որ նրանք շարունակ պայքարի մեջ են և ոչինչ չեն տեսնում։ Դա է պատճառը, որ միջին հաշվով նրանք, ովքեր հենց հիմա դիտում են այս հաղորդումը, գիտեն, որ կա ավելին, քան իրենք ճաշակում են, բայց գաղափար չունեն, թե ինչպես կարող են հասնել դրան։ Դուք չգիտեք, թե ինչպես կազմեք մի երթուղի, որը ձեզ այստեղից կտանի այնտեղ, որտեղ Աստված ցանկանում է, որ լինեք, դա վերաբերում է թե ամուսնությանը, թե ֆինանսներին, թե առողջությանը, թե զգացմունքներին։ Դուք գիտեք, որ Աստված ունի ավելի լավը, քան դուք ճաշակում եք, ու շատ մարդիկ պարզապես տանուլ են տալիս և կարծես իրենց կյանքն ապրում աղոթելով և հույս փայփայելով, որ ինչ-որ բան կփոխվի, սակայն ոչ մի վերահսկողություն չունեն որևէ բանի վրա։ Ես ասում եմ ձեզ, Աստծո խոսքը կվերափոխի ամեն բան, և գիտեք, ես ուզում եմ մի փոքր գովազդել այն նյութը, որն այս շաբաթ առաջարկվում է ձեզ։ Դա Աստվածաշնչի մեկնաբանություններն են, որոնք ես գրի եմ առել վերջին 30 կամ 40 տարիների ընթացքում։ Ես արդեն գրել եմ ծանոթագրություններ Աստվածաշնչի 31,000 խոսքից 22,000-ի համար, և սա շատ հզոր է։ Վերջերս Ֆենիքսում ինձ մոտեցավ մի կին, որը բուդդիստ էր եղել և 3 թե 4 տարի առաջ վերստին ծնվել էր։ Նա հետևել էր իմ ուսմունքներին և առաջին 2 տարում հիմնականում վերցրել այն բաները, որոնց մասին ես խոսում էի, և ապրել էր իմ հայտնություններով ու իմ հավատքով։ Բայց նա ինձ ասաց, որ անցյալ տարի ձեռք բերեց իմ կենդանի մեկնաբանությունները գիրքը ու սկսեց ուսումնասիրել այն, և այժմ Աստծո խոսքը փոխում է նրան։ Հիմա ոչ թե ես եմ նրան պատմում Աստծո խոսքի մասին, այլ նա անձամբ կարողանում է օգտվել բուն աղբյուրից։ Սա նման է երեխային, երբ նա փոքր է, նրան գդալով կերակրում են, խնամում, մինչև որ մեծանա, և հասնի այն մակարդակին, որ կարողանա ինքնուրույն ուտել և այլն։ Ասում եմ ձեզ, դուք պետք է հասնեք այնտեղ, որ Աստծո խոսքը ձեզ համար անձամբ կենդանանա, որ Աստված խոսի ձեզ հետ խոսքի միջոցով, և հենց այս մասին է մեր ուսուցումների շարքը։ Ու ես կասեմ ձեզ, սա ամենակարևոր բանն է։ Մեծագույն բանը, որ ես ունեմ իմ կյանքում, այն է, որ Աստված իր խոսքը հայտնում է ինձ։ Ու ես գիտեմ, որ դա տարօրինակ է թվում որոշ մարդկանց, սակայն դրա պատճառն այն է, որ դուք երբեք չեք հասկացել դա։ Դուք երբեք չեք վերապրել այն, երբ Աստծո խոսքը մարմին է դառնում ձեր մեջ։ Բայց հրաշալի է, երբ վերապրում եք դա։ Թույլ տվեք կիսել ձեզ հետ մի ուսմունք, որը Հիսուսը տվեց Մարկոսի 4-րդ գլխում և 26-րդ խոսքում նա ասում է. «Այսպես է Աստծո արքայությունը, որպես թե մի մարդ սերմ գցեր հողի մեջ»։ Նախքան ես կշարունակեմ այս առակը, թույլ տվեք ասել, որ Հիսուսը մեկ օրում 10 առակ սովորեցրեց։ Դուք դա չեք իմանա պարզապես առանձին կարդալով Մարկոսի կամ Մատթեոսի, Ղուկասի կամ Հովհաննեսի ավետարանները։ Ես ունեմ իրադարձությունների ժամանակագրական կարգ, ու եթե այդ ամենը համադրենք իրար, կտեսնենք, որ նա մեկ օրում 10 առակ պատմեց։ Սա Հիսուսի կյանքի և ծառայության մեջ մեկ օրում տված ամենաերկար ուսուցումն էր, որն արձանագրվել է Սուրբ գրքում։ Եվ այդ 10 առակներից շատերը վերաբերում էին Աստծո խոսքին, նշելով, որ ինչպես որ սերմն է այս բնական աշխարհի համար, այնպես էլ Աստծո խոսքն է Աստծո արքայության համար։ Եվ ես ավելի ուշ կսովորեցնեմ այս մասին, սակայն վերադառնալով Մարկոսի 4-րդ գլխին, հիշենք, որ 14-րդ խոսքում գրված է. «Սերմողը խոսքն է սերմում»։ Տերն այստեղ իրականում չի սովորեցնում հողագործության մասին։ Նա օգտագործում է մարդկանց համար հասկանալի սերմի, ժամանակի և հունձքի գաղափարները, որպեսզի լուսաբանի, թե ինչպես է արքայությունը գործում։
Նա իրականում խոսում է Աստծո խոսքի մասին, Աստծո խոսքը սերմն է, եւ սա գերազանց համեմատություն է նրա հետ, թե ինչպես է խոսքը գործում, որովհետեւ ինչպես այս ամբողջ մոլորակը գործում է սերմի հիման վրա, այնպես էլ Աստծո արքայությունը գործում է Աստծո խոսքի հիման վրա։ Մենք միանգամայն խելագար կհամարենք այն մարդուն, ով ցանկանում է բերք ունենալ ու դրա համար աղոթում, խնդրում, աղերսում եւ այլ բաներ է անում, սակայն երբեք սերմ չի ցանում, ոչինչ չի անում այդ ուղղությամբ։ Իսկ մենք հասկանում ենք, որ բերքն ինքնաբերաբար ի հայտ չի գալիս։ Դուք պետք է սերմ ցանեք։ Նույնը վերաբերում է մարդկանց։ Եթե կինը ցանկանում է հղիանալ ու աղոթում եւ աղաչում է տղամարդուն իրեն երեխա պարգևել, սակայն նրա հետ երբեք փոխհարաբերություն չի ունենում եւ թույլ չի տալիս նրան իր արգանդում սերմ ցանել, ապա նա երբեք չի հղիանա ու երբեք երեխա չի ունենա։ Մենք այս ամենը հասկանում ենք բնականում։ Բայց նույնը վերաբերում է նաև հոգևոր բաներին։ Մարդիկ, ովքեր դիտում են այս հաղորդումը, հասկանում են այն ամենը, ինչ ես ասացի հղիանալու վերաբերյալ։ Դուք նաև հասկանում եք, թե ինչպես են մշակաբույսերը տնկվում եւ աճում։ Դուք հասկանում եք դա, դուք գործում եք դրա հիման վրա։ Դուք կմտածեք, որ հիմարություն կլինի, եթե որևէ մեկն այլ կերպ վարվի։ Սակայն երբ հերթը հասնում է հոգևոր բաներին, դուք չգիտեք, թե խոսքն ինչ է ասում։ Դուք պարզապես աղոթում եւ խնդրում եք Աստծուն բժշկել ձեր մարմինը, բարգավաճում տալ ձեզ, «Օ, խնդրում եմ, փրկիր այս ամուսնությունը, Աստված, խնդրում եմ, տուր ինձ ուրախություն եւ խաղաղություն», բայց դուք չգիտեք, թե խոսքն ինչ է ասում։ Դուք չեք վերցրել Եսայա 26:3-ը, որն ասում է. «Հաստատ միտքը պահում ես խաղաղ խաղաղությունով, որովհետեւ քեզ է հուսացած»։ Դուք ձեր միտքը չեք պահում Աստծո վրա, դուք դիտում եք, երբ խառնվում է Ստամոքսը հումորային սերիալը, դուք թույլ եք տալիս, որ աշխարհի կեղտաջրերը, աշխարհում տեղի ունեցող վատ լուրերը թափվեն ձեզ վրա, իսկ հետո զարմանում եք, թե ինչու խաղաղություն չունեք, ինչու եք վախենում։ Մեկ անգամ ես մեքենայի թափարգելին մի պիտակ տեսա, որտեղ գրված էր. «Եթե դուք չեք ընկճվում, ուրեմն ուշադրություն չեք դարձնում»։ Գիտեք, եթե բացառեք Աստծո խոսքը, նրա խոստումները եւ այն, ինչ նա անում է, եւ իրերին նայեք բնական տեսանկյունից, ապա դա բացարձակապես ճիշտ է։ Ասում եմ ձեզ, այս աշխարհը վատ վիճակում է, այն անուղղելի է։ Աշխարհը գնալով վատանում է, եւ եթե Տերը չգա մեր կենդանության օրոք, ապա բոլորս մահանալու ենք եւ խնդիրներն ավելի են շատանալու։ Ու եթե դուք իրերին նայում եք բնական տեսանկյունից, ձեզ հետ ինչ-որ բան այն չէ։ Եթե չեք մտահոգվում, եթե չեք ճնշվում, չեք հիասթափվում, բայց երբ ձեր կյանքը հիմնում եք Աստծո խոսքի վրա, օրինակ Եսայա 26:3-ի, երբ ձեր միտքը խոսքի միջոցով պահում եք Աստծո վրա, դուք կլինեք կատարյալ խաղաղության մեջ։ Ես արդեն օգտագործել եմ 2 Պետրոսի 1:2 խոսքը, որտեղ գրված է. «Շնորհք եւ խաղաղություն շատանա ձեզ վրա Աստծո եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գիտությունով»։ Դուք խաղաղություն չեք ստանում դրա համար աղոթելով, դուք խաղաղություն չեք ստանում խնդրելով ինչ-որ մեկին օգնել ձեզ, դուք խաղաղություն եք ստանում Աստծո գիտության միջոցով։ 2 Պետրոսի 1:1 գրված է, որ Աստծո գիտությունն է, որը մեզ տվեց այս մեծագույն եւ պատվական խոստմունքները։ Աստծո գիտությունը գալիս է Աստծո խոսքի միջոցով։ Ու երբ Հիսուսն ասում է, որ այսպես է Աստծո արքայությունը, որպես թե մի մարդ սերմ գցեր հողի մեջ, նա խոսում է ոչ թե հողագործության մասին, այլ այն մասին, թե ինչպես է Աստծո արքայությունը գործում։ Այն նման է հողագործությանը, դուք պետք է սերմ ցանեք, այնուհետև նրան ժամանակ տակ խնամեք եւ այն կծլի ու կաճի։ Բայց դուք պետք է ներգրավված լինեք այս գործընթացում, դուք չեք կարող պարզապես աղոթել մշակաբույսի համար։ Դուք պետք է տնկեք այն, այդ սերմի մեջ կա հրաշագործ զորություն, ու Աստված գերբնական բաներ կանի, սակայն այդ սերմից ոչինչ դուրս չի գա, եթե այն թողնեք դարակի վրա։ Ես կարդացել եմ այն մասին, որ փարավոնների դամբարաններում սափորների մեջ սերմեր են դրել ու հազարավոր տարիների ընթացքում դրանք չեն բուսնել։ Դրանք երբեք չեն ծլարձակել։ Դրանք այնտեղ են մնացել հազարավոր տարիներ, սակայն հետո վերցրել են այդ սերմերը, ճիշտ ժամանակին, ճիշտ ջերմաստիճանի պայմաններում տնկել են հողի մեջ, ջրել եւ տեսել են, թե ինչպես են այդ սերմերը հազարավոր տարիներ գաղտնի մնալուց հետո հանկարծակի ծլել եւ մշակաբույս դարձել։ Դա հրաշք է։ Սերմի մեջ հրաշք կա։ Գիտեք, որ մարդն իր ողջ ընդունակություններն օգտագործելով կարող է ստեղծել մի բան, որը ճիշտ եւ ճիշտ նման կլինի եգիպտացորենի հատիկին։
Այն կարող է ունենալ նույն համը, ինչ եգիպտացորենի հատիկն ունի։ Կարող է ունենալ նույն կշիռը, նույն գույնը։ Մարդիկ կարող են այսպիսի բաներ անելու նմանակել, սակայն ես երաշխավորում եմ, որ եթե դուք վերցնեք մարդու ստեղծած եգիպտացորենի հատիկը եւ դնեք հողի մեջ, այն երբեք չի բուսնի։ Այն երբեք չի աճի, այն երբեք չի տա ցողուն եգիպտացորենի 3 հասկով։ Սերմի մեջ մի բան կա, որը հրաշք է։ Սակայն այդ հրաշքը չի արձակի իր զորությունը, եթե սերմը չցանվի ձեր սրտի մեջ։ Եվ այս հաղորդումը դիտողների մեջ կան մարդիկ, ովքեր Աստծո խոսքը դրել են իրենց սուրճի սեղանին, ինչ որ դարակի վրա, սակայն չեն պահել իրենց սրտում, իսկ խոսքի մեջ հրաշքներ կան։ Այս շաբաթ ես արդեն մի քանի անգամ հիշատակեցի այն մասին, որ ես տեսել եմ, թե ինչպես են իմ որդին, կինը հարություն առել։ Ես տեսել եմ հրաշքներ ֆիզիկական իմաստով, բացվել են կույրի աչքերը, խուլի ականջները, տեսել եմ ֆինանսական հրաշքներ, Աստված լուծել է հուզական ոլորտի հարցեր եւ այլն եւ այլն։ Եվ այս ամենը տեղի է ունեցել այն պատճառով, որ ես վերցրել եմ Աստծո խոսքի սերմերը եւ ցանել դրանք իմ սրտում։ Դա այն նույն խոսքն է, որը դուք դրել եք ձեր սուրճի սեղանին, հեռախոսի մեջ կամ որևէ այլ տեղ։ Աստվածաշունչը, Աստծո խոսքը հասանելի է յուրաքանչյուրին։ Այն մշտապես ամենից շատ վաճառվող գիրքն է։ Այն վաճառվել է միլիարդավոր տպաքանակով։ Չկա որևէ այլ գիրք, որն անգամ մոտ է Աստվածաշնչին։ Դուք ունեք Աստվածաշունչ։ Դուք կարող եք ձեռք բերել այս ճշմարտությունները, սակայն դրանք պետք է դուրս հանվեն դարակից, դրանք պետք է դուրս հանվեն այն էջերից եւ ծլարձակեն ձեր սրտում։ Ու ես գիտեմ, որ մեր հեռուստադիտողների մեջ կան մարդիկ, ովքեր ինչ-ինչ պատճառներով ժամանակ չեն անցկացնում Աստծո խոսքի մեջ։ Դուք պտուղն եք ուզում, բայց չեք կամենում սերմ ցանել։ Դա այնպիսի խենթություն է։ Ինչպիսին այն մարդու արարքը, ով ցանկանում է բերք ստանալ, սակայն չի պատրաստվում սերմ ցանել։ Չի պատրաստվում մաքրել այգին, պարարտացնել եւ ջրել հողը։ Նա աղոթում է բերքի համար, սակայն չի պատրաստվում որևէ մշակաբույս տնկել։ Դա խելագարություն է։ Ու ես սա ասում եմ սիրով։ Ես չեմ փորձում դաժան լինել որևէ մեկի հանդեպ, բայց ես ասում եմ, որ ձեզանից ոմանք ցանկանում են ճիշտ բաներ եւ աղոթում են դրանց համար, բայց դուք երբեք չեք ստանա դրանք, եթե չվերցնեք Աստծո խոսքը եւ չօգտագործեք այն որպես սերմ։ Աստծո խոսքը սերմ է, որն իր մեջ պարունակում է նրա հրաշքները։ Եթե դուք ֆինանսական հրաշքի կարիք ունեք, դիմեք Աստծո խոսքին, վերցրեք ֆինանսներին վերաբերող գրվածքները եւ խորհեք դրանց շուրջ։ Դուք կարող եք սկսել ծննդոցից եւ հասնել հայտնության գիրք, սա հսկայական նյութ է, ու եթե դուք կարդաք ծննդոցից մինչև հայտնություն, հետո ետ գնաք, շարունակեք կարդալ եւ ուսումնասիրել այնքան, մինչև որ կարողանաք վերցնել մի խոսքը եւ համեմատել այն մյուսների հետ ու ֆինանսներին վերաբերող բոլոր գրվածքները միացնել իրար, ապա դա անելու համար ձեզանից տարիներ, տասնամյակներ կպահանջվի։ Ուստի մեկնարկի համար դուք կարող եք դիմել ինձ նման որևէ մեկին, ով հովիվ է, խոսքի ծառայող, ու վերցնել այն բաները, որ նրանք սովորել են։ Այս մարդիկ կտան թեմաներ, օրինակներ, որոնք լուսաբանում են հին կտակարանի իրադարձությունները, եւ այս ամենը միավորելով դուք կխնայեք խոսքի ուսումնասիրության տարիներ։ Բայց սա ընդամենը մեկնարկ է։ Ի վերջո դուք չեք կարող ապրել մեկ այլ մարդու հայտնություններով։ Ես կարող եմ ձեզ ցույց տալ, թե ինչ է Աստված արել իմ կյանքում եւ մատնացույց անել գրվածքները, օգնելով ձեզ շարժվելու ճիշտ ուղղությամբ, սակայն վերջի վերջո դուք պետք է հասնեք այնտեղ, որ ինքնուրույն սնվեք։ Դուք պետք է հասնեք այնտեղ, որ Աստծո խոսքը բնակվի ձեր ներսում։ Դուք կարող եք գալ իմ հողամաս եւ ուտել այնտեղի պտուղներից, բայց ես չեմ կարող բավարարել ձեր բոլոր կարիքները։ Դուք պետք է հասնեք այնտեղ, որ ինքներդ սերմ ցանեք եւ աճեցնեք ձեր մշակաբույսերը։ Դուք ունեք ձեր հրաշքները։ Իմ ասածները խորը բաներ են։ Իրականում մեր հաղորդումը օրական կարող է դիտել 3-ից 4 միլիարդ մարդ, ու ես չգիտեմ, թե դրանցից քանիսն են դիտում անշուշտ ոչ ամբողջ ներուժը, բայց ես հավատում եմ, որ ամբողջ աշխարհում միլիոնավոր մարդիկ դիտում են այս հաղորդումը, եւ հավանաբար նրանց մեծամասնությունն ընդամենը ծանոթ է Աստծո խոսքին եւ ոչ ավելին։ Նրանք չունեն մտերիմ փոխհարաբերություն խոսքի հետ։ Դա սերմի մեջ ոչ մի հրաշք չի ազատագրի։ Ինչպես որ կինը տղամարդու կողքին կանգնելով չի հղիանա։ Դուք պետք է մտերիմ փոխհարաբերություն ունենաք։ Դա պետք է անձնական լինի, եւ ես սա ասում եմ սիրով։ Ձեր մեջ կան շատերը, ովքեր խնդրում են Աստծուն եւ աղոթում պատասխանի համար,
Սա է ձեր պատասխանը։ Ես ձեզ ասում եմ, թե որն է երկարատև լուծումը, իսկ դուք ասում եք, բայց ես չեմ ուզում այդքան շատ ջանք թափել։ Ես ուզում եմ, որ ձեր ձեռքը պարզեք եւ աղոթեք ինձ համար, որպեսզի ես բժշկվեմ ու շարունակեմ մարմնավոր մնալ, չփնտրել Աստծուն եւ չուսումնասիրել խոսքը։ Լավ, քանի որ Աստված ձեզ շատ է սիրում, դուք կարող եք ստանալ ձեր պատասխանը մեկ ուրիշի հավատքի միջոցով, սակայն ես ձեզ ասում եմ, որ դա այն չէ, ինչ Աստված նախատեսել է։ Նա ունի մարդիկ, ովքեր ժամանակավորապես կօգնեն ձեզ, սակայն դա երբեք չպետք է փոխարինի այն բանին, որ դուք ինքներդ խորասուզվեք Աստծո խոսքի մեջ եւ սովորեք Աստծո խոսքը։ Ասում եմ ձեզ, ես խոսում եմ ճշմարտություններ, որոնք պատասխանում են ձեր որոշ հարցերին։ Ես գիտեմ, որ միլիոնավոր մարդիկ աղոթել են ու Աստված մղել է ձեզ միանալու այս հաղորդմանը։ Սովորաբար դուք չեք դիտում այս հաղորդումը, դուք զարմանում եք, թե ինչպես եք ընդհանրապես հասել այստեղ։ Դուք լսում եք մի մարդու, ով սեղանի մոտ նստած սովորական ձայնով խոսում է Աստծո մասին, ու դուք զարմանում եք, թե ինչպես եք միացել այս կայանին։ Ես հավատում եմ, որ Աստված գերբնական ձևով մղել է ձեզ այս բանին, նա պատասխանում է ձեր աղոթքներին։ Միգուցե դա այն պատասխանը չէ, որ դուք ուզում եք։ Միգուցե դուք ուզում եք արագ շտկել իրավիճակը, որի համար ընդամենը պետք է սեղմել կոճակը եւ ավտոմատ կերպով կհայտնվի Աստված ու կտա ձեր հրաշքը։ Դա ինչ է, ինչ ես անում եմ, սակայն ես ձեզ տալիս եմ ձեր պատասխանը։ Ձեր երկարաժամկետ պատասխանն այն է, որ դուք կարիք ունեք խորասուզվելու Աստծո խոսքի մեջ։ Աստծո խոսքը սերմ է ու Աստծո արքայությունը կախված է սերմից։ Աստծո խոսքի սերմից, այնպես ինչպես այս ֆիզիկական աշխարհը կախված է սերմերից։ Եթե մենք սերմեր չունենայինք, այս ֆիզիկական աշխարհը կդադարեր գոյություն ունենալ։ Երբ Տերը արարեց երկինքներն ու երկիրը, թույլ տվեք կարդալ ձեզ համար, թե ինչ Տերն արեց, դա շատ կարևոր է։ Ծննդոց առաջին գլուխ 11-րդ խոսք։ Եվ Աստված ասաց. Երկիրը կանաչ խոտ բուսցնի, սերմ տվող խոտ եւ պտղաբեր ծառ, որ պտուղ տա իր տեսակի պես, որի սերմը իրենում լինի երկրի վրա։ Եվ այնպես եղավ։ Գիտեք, այստեղ շատ բառացի է գրված ու երբեմն մարդիկ ասում են, ինչու Աստված պարզապես չասաց թող երկիրը խոտ եւ պտղաբեր ծառ բուսցնի։ Ինչու նա այդքան մանրացավ։ Նա այդ ամենն արեց շատ յուրահատուկ ձևով։ Նա պարզապես չստեղծեց ծառեր, խոտեր, բույսեր ու կենդանիներ, այլ նա ստեղծեց ծառեր, բույսեր, կենդանիներ եւ մարդկանց, որոնց սերմն իրենց մեջ էր։ Նա ոչ միայն խոսեց սկզբնական արարչության մասին, այլև ստեղծեց սերմեր այդ արարչությունը բազմացնելու համար։ Եթե Աստված չարարեր այնպես, ինչպես արարեց, այդ ժամանակ, երբ մեղքը մտներ աշխարհ ու մահը սկսեր տիրել եւ ծառերը, բույսերը, կենդանիներն ու մարդիկ մահանային, նա ստիպված կլիներ արարել նոր մարդկանց, նոր ծառեր, նոր կենդանիներ ու նոր խոտ։ Սակայն նա արարեց այնպես, որ ամեն բանի մեջ սերմ լիներ, որպեսզի այն կարողանար բազմանալ։ Դա չափազանց կարևոր է։ Նա այս աշխարհի համակարգը ստեղծեց այնպես, որ այն լիովին գործի սերմի հիման վրա։ Նույն կերպ ստեղծեց Աստծո արքայությունը։ Գոյություն ունի Աստծո իրական արքայություն, գոյություն ունի հոգևոր աշխարհ։ Աստված իրական է։ Հրեշտակներն իրական են, դևերն իրական են, գոյություն ունի հոգևոր աշխարհ, բայց այդ ամենը գործում է նույն սկզբունքով։ Ֆիզիկական սերմին փոխարինում է հոգևոր սերմը, Աստծո խոսքը, որը գործի մեջ է դնում մնացած ամեն բան։ Եթե դուք հավատում եք Աստծուն բժշկության համար, ապա ինչ սերմ, ինչ խոստմունք եք ցանել ձեր սրտում։ Ես գիտեմ, որ մեր հեռուստադիտողներից ոմանք ասում են, դե ես հստակ չգիտեմ, թե որտեղ, բայց ինչ որտեղ ասվում է, որ Հիսուսի վերքերով մենք բժշկվեցինք, ճիշտ չէ։ Դա կրկին նման է տղամարդու կողքին կանգնելուն։ Դուք կանգնած եք նրա կողքին, սակայն դրանից դուք չեք հղիանա։ Դա ձեր սրտում հրաշք չի ազատագրի։ Դուք պետք է ապրեք դրանով։ Գիտեք, երբ ես դարձի եկա, դեպի Տերը ինձ սովորեցնում էին, որ հրաշքների ժամանակն անցել է աշակերտների հետ միասին։ Ինձ սովորեցրել էին, որ իմ հայրը մահանալու է, նա սարկավագների նախագահն էր այն մկրտական եկեղեցում, ուր մենք հաճախում էինք։ Ու երբ նա հիվանդացավ, մենք չէինք աղոթում նրա համար, որովհետև հրաշքների չէինք սպասում։ Այնպես որ իմ հայրը մահացավ։ Ինձ սովորեցրել էին, որ այդպես է, դու ոչինչ չես կարող ակնկալել։ Բայց երբ ես նվիրեցի ինձ Տիրոջը, Աստծո խոսքն ինձ ցույց տվեց, որ ոչ, նա նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան, եւ նա կանի հրաշքներ։ Եվ ես սկսեցի իմ կյանքում հավատալ հրաշքների, բայց դա ընթացք էր։
Դա ինքնաբերաբար տեղի չունեցավ։ Ես պետք է վերցնեի Աստծո խոսքը ու ցանեի այն իմ կյանքի մեջ եւ ժամանակի ընթացքում այն կսկսեր աճել։ Ու երբ ես առաջին անգամ հայտնություն ստացա բժշկության մասին, այդ սերմը դեռ չէր հաստատվել իմ մեջ, ու ես ավելի շատ գայթակղվում էի առաջնորդվելու նրանով, ինձ զգում եւ տեսնում էի այլ մարդկանց մեջ, եւ ինձ սովորեցրել էին, որ տարվա մեջ մի քանի անգամ հիվանդանալը կյանքի բնականon երևույթ է։ Բայց դա այն չէ, ինչ ասում է Աստծո խոսքը։ Սաղմոս 91-ում գրված է, որ նեղություն չի մոտենա քո բնակարանին։ Ինչևէ, ես պայքարում էի նրա դեմ, ինչ սովորեցրել էին ինձ, ինչ ես միշտ մտածել էի եւ ինչ ասում էր Աստծո խոսքը։ Ու երբ ես սկսեցի շարժվել այս ուղղությամբ, հանկարծ հիվանդացա գրիպով։ Ես ունեի գրիպի բոլոր ախտանիշները, ես ամբողջովին տկարացել էի։ Մարմինս այնպես էր ցավում, որ չէի կարողանում կանգնել։ Ես անկարող էի ուղիղ կանգնել, որովհետև ցավում էր մեջքս, ցավում էր մարմնիս յուրաքանչյուր մասը, ու ես փորձում էի գործել Աստծո խոսքի հիման վրա։ Հակոբոսի 2-րդ գլուխն ասում է, որ հավատքն առանց գործերի մեռած է, ուստի ես չէի ուզում պառկել անկողնում եւ ինձ հիվանդի պես պահել։ Ես ուզում էի ինձ լավ պահել, սակայն այնքան վատ էի զգում, որ չէի կարողանում կանգնել։ Երբ մոտեցավ գիշերը, ես չէի ուզում գնալ քնելու։ Այդ ժամանակ ես ու Ջեյմին նոր էինք ամուսնացել եւ ապրում էինք փայտյա հատակով մի փոքր տան մեջ, որտեղ գազից վառարան կար։ Դրսում ցուրտ էր ու ես հիշում եմ, որ պառկեցի այդ հատակին, առջևումս դնելով Աստվածաշունչը։ Ուշ գիշեր էր եւ որպեսի չքնեի, սկսեցի անընդհատ շարժվել, քիթս խոթել Աստվածաշնչի մեջ եւ խոսքեր մեջ բերել, ինչպես օրինակ Եսայայի 53-ի 4-5-ը։ Ապա նաև Մատթեոսի 8:17-ը, 3-րդ Հովհաննեսի 2-րդ գլխից, Մատթեոսի 8:17 եւ այլն, ու այսպես ամբողջ գիշեր ես արթուն մնացի, ուսումնասիրելով խոսքը, մտերիմ փոխհարաբերություն ունենալով նրա հետ եւ այն տնկելով իմ սրտի մեջ։ Ու գիտեք ինչ? Մինչև առավոտ, դա տևեց մոտ 8 ժամ, բայց մինչև առավոտ ես առողջացա։ Այդ սերմը պտուղ տվեց, ու այդ ժամանակվանից ի վեր ես երբեք ստիպված չեմ եղել ասել, տեսնես որտեղ է գրված, որ նրա վերքերով մենք բժշկվեցինք, որտեղ է գրված, որ նրա վերքերով մենք բժշկվեցինք, որտեղ է գրված, որ աղոթք եմ անում, որ ամեն բանի մեջ հաջող եւ առողջ լինես, ինչպես քո հոգին հաջող է։ Երբեք հարկ չի եղել, որ ես անհանգստանամ այս բաների համար, որովհետև ես ապրել եմ դրանցով։ Այդ գրվածքները իմ իմաստնիկն են։ Ես կարող եմ ձեզ տալ դրանցից յուրաքանչյուրի հասցեն, ու ես գիտեմ, որ կան շատ մարդիկ, ովքեր չեն հիշում հասցեները, նրանք հիշում են, որ այդպիսի խոսքեր կան, սակայն չեն հիշում դրանց հստակ տեղը։ Դրա պատճառն այն է, որ դրանք իրական չեն ձեզ համար։ Երբ ընկնեք ճգնաժամային իրավիճակի մեջ ու ձեր կյանքը հիմնեք եւ հաստատուն կանգնեք այս խոսքերի վրա, ես երաշխավորում եմ, որ դուք կհիշեք, թե որտեղ են այս սուրբ գրվածքները գրված։ Իսկ եթե չեք հիշում, ուրեմն դրանք ձեր մասնիկը չեն դարձել։ Միգուցե ձեր մասնիկը դառնալու ընթացքի մեջ են, սակայն դեռևս չեն դարձել ձեր մասնիկը։ Ես ասում եմ ձեզ, դուք կարիք ունեք թույլ տալու, որ Աստծո խոսքը ղեկավարի ձեր կյանքը եւ դուք պետք է կախում ունենաք նրանից, ինչպես որ կախում ունեք սերմից, քանի որ նրանում հրաշքի զորություն կա։ Դուք ուղղակի չեք աղոթում եւ խնդրում, որ բերք ունենաք, բերք ստանալու համար դուք սերմ եք ցանում։ Դուք ուղղակի չեք աղոթում հրաշքի համար, դուք տնկում եք Աստծո խոսքի սերմը ձեր սրտում, որն էլ բերում է հրաշք։ Էնդրու Ոմքի ծառայության ընկերների եւ գործընկերների շնորհիվ Խարիս Աստվածաշնչյան քոլեջը աշակերտներ է պատրաստում ամբողջ աշխարհով մեկ։ Այդ աշակերտներից մեկն էլ Մեթյու Ռիդն է։ Ավտովթարի ենթարկվելով նա կախվածության մեջ ընկավ թմրադեղերից եւ ալկոհոլից։ Մեթյուն կասկածում էր, որ Աստված իրականում սիրում է իրեն։ Երբ նրան ձերբակալեցին թմրանյութեր պահելու համար, փորձաշրջանի աշխատակիցը նրան ծանոթացրեց մի հովվի հետ, ով Մեթյուին հրավիրեց տղամարդկանց առաջխաղացման համաժողով։ Լսելով Աստծո ճշմարիտ էության մասին, Մեթյուն հասկացավ, որ կարիք ունի իմանալու ավելին, ուստի ընդունվեց Խարիս Աստվածաշնչյան քոլեջ, որտեղ նրա ստացած հայտնությունը նրան ազատ արձակեց։ Ամենամեծ հայտնությունը, որ ես ստացա Խարիս Աստվածաշնչյան քոլեջում, այն էր, որ Աստված բարկացած չէ ինձ վրա։ Հարկ չկա, որ ես ինչ-որ բան անեմ, նա ընդունում է ինձ, նա սիրում է ինձ, նա հավանում է ինձ։ Նա դժվար կացության մեջ չէ իմ պատճառով, նա չի ամաչում ինձ համար, նա ինձ որդի է անվանում։ Այժմ Մեթյուն իր թիմով Դենվերի եւ Կոլորադոյի փողոցներն է տանում այն ուղերձը, որ ստացել է Խարիս Աստվածաշնչյան քոլեջում, դառնալով Աստծո սիրո ֆիզիկական մարմնավորումը հասարակության խոցերի խմբերի համար։ Ես իսկապես մեծ սրտացավություն ունեմ Դենվերի անտուն թափառականների համար։ Նրանք իրենց կյանքում դժբախտություններ են ունեցել, ամուսին են կորցրել, աշխատանք են կորցրել, ինչ որ վնաս են կրել, որը նրանց հասցրել է այդ վիճակին։ Ունենալով խարխլված անցյալ, ես հասկանում եմ, թե ինչ է նշանակում լինել մի իրավիճակում, որտեղ ոչ մի հույս չկա։
Բայց ես սիրով ու սրտացավությամբ եմ լցված նրանց նկատմամբ։ Ես չէի պատկերացնում, որ կարող եմ օգտակար լինել երկնքի արքայության համար։ Եվ խարիսում սովորելը բժշկություն և Աստծո հետ մտերիմ փոխհարաբերություն բերեց իմ կյանքում։ Դա պտուղ բերեց իմ ներսում, որը շահութաբաժին է վճարում այլ մարդկանց կյանքում։ Սա հնարավոր չէր լինի առանց ձեր շարունակական աջակցության, որի շնորհիվ Մեթյուի նման բազմաթիվ ուսանողներ հնարավորություն են ստանում գալու և ճաշակելու Աստծո ճշմարիտ էությունը։ Ցանկանում եմ ձեզ տեղեկացնել մի բանի մասին, որը շատ քիչ մարդիկ են գիտակցում։ Մենք մեծ աշխատանք ենք կատարում աշակերտության ուղղությամբ և ունենք մի ծրագիր, որն անվանել ենք Դեմո։ Այն հապավում է և նշանակում է աշակերտություն, ավետարանչություն, միսիոներական գործունեություն։ Այս ծրագիրը գործում է ամբողջ աշխարհով մեկ, սակայն ներկայումս կենտրոնացած է հիմնականում Աֆրիկայի 3 երկրների վրա և շաբաթական բառացիորեն 100 հազարավոր մարդիկ են ընդգրկվում աշակերտության այս ծրագրում, ու մենք մարդկանց պարզապես ձուկ չենք տալիս, այլ սովորեցնում ենք ձուկ որսալ։ Մենք նրանց սովորեցնում ենք, թե ինչպես աճեցնեն իրենց բերքը, ինչպես վարվեն մաքրված ջրի հետ։ Դա մի ծրագիր է, որը հասնում է շատ մարդկանց։ Այս մասին ավելի շատ տեղեկություններ կան, քան ես կարող եմ ձեզ տալ, այնպես որ այցելեք մեր կայքը և գտեք մեր Դեմո ծառայությունը։ Շնորհակալություն, որ դիտում եք Ավետարանի ճշմարտությունը Էնդրու Ոմեքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ և շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու և ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա Ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները և անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք www.awmi.net կայքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Ավետարանի ճշմարտությունը դիտելու համար և տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ և ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում և որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ և շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները և այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ և շաբաթը 7 օր։ Այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրու Ոմեքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում։ Որտեղ էլ դիտեք Ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք www.awmi.net կայքը և սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար Ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրու Ոմեքի հետ։